Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ։ Սկսում ենք հայկական հեռուստատեսության փորձնական հաղորդումը։ Հենց այսպես 1956 թվականի նոյեմբերի 29-ին մեկնարկեց հայկական հեռուստատեսության առաջին եթերը։ Այն ժամանակ հատուկեն բնակարաններում կային հեռուստացույցներ։ Մարդիկ հարևաններով, բարեկամներով հավաքվել էին քառակուսի հրաշքի առջև, որպեսզի դարակազմիկ իրադարձության ականատեսը լինեն։ Տատիկները, պապիկները, երիտասարդները, հարսերը եւ այլն, այսպես գալիս էր երեկոյան ժամը։ Ես չեմ սխալվում, ժամը 7-ից էր սկսվում երեկոյան, ուրեմն ամբողջ շենքը երեք հարկ, իրենց աթոռները վերցրած իջնում էին ներքո։ Առաջին փորձնական եթերին, սակայն, նախորդել էր բարդ ու աշխատատար շրջան։ Երբ հայտնի դարձավ, որ Հայաստանում ևս պետք է հեռուստատեսություն լինի, մրցույթ հայտարարեցին։ Անհրաժեշտ էին մարդիկ, ովքեր կաշխատեն հեռուստատեսությունում, մի վայրում, որի մասին մեղմ ասած պատկերացում անգամ չունեին։ Երևանն է խոսում։ Երևանն է խոսում։ Հայտարարություն տվեցին, որ հավաքում են կադրեր եւ մեծ կոնկուրս է, որ պետք է մասնակցեն։ Ուրեմն բոլոր թատերական ավարտատիրենց կուրսի բոլոր ճանաչված դեմքերը՝ Կիմ Արզումանյան, Մարատ Մարինոսյան, շատերը բոլորը դիմեցին եւ Օլգան միակն էր, որ առանց կոնկուրսի, իրան չթողեցին կոնկուրսի մասնակցել, որովհետեւ այնտեղ այսպես ասին, այս մարդ չկա, որ քեզանից կարող է Կադրից դուրս կադր ապահովելու համար հեռուստատեսություն եկան մասնագետներ կինոից, թատրոնից, Մոսկվայից։ Մոսկվայում պատահական, բոլորին պատահական մինիստրությունում հանդիպում եմ մեր Հայաստանի կինոմատոգրաֆիայի վարչության պետին։ Եվ նա ուրեմն ինձ հանդիպում է, ասում է, գալիս եք, այդտեղ թափառում եք այս Ռուսաստաններում, Մոսկվաներում, բանում, իսկ մենք ասում ենք Հայաստանում հեռուստատեսություն ենք ստացում, մասնագետ չկա։ Ժիրերը մանկուց սիրել է տեխնիկան։ Ժիրերը իր ձեռքով կինոապարատ էր հավաքում։ Տեխնիկայի նկատմամբ մեծ սերունդ էր։ Դե համար երբ որ արդեն հարցը բարձրացավ, թե հեռուստատեսային տեխնիկան այնպիսի բան է, որ դե կոճակին պատասխանատու կոճակներ են, չէ՞ այդ ամենի չէ, պատասխանատու կոճակներ են։ Դրա համար բնականաբար առաջին փուլում ժիրերը անփոխարինելի էր, որտեվ թե խմբագիրներին, թե ռեժիսորներին, թե օպերատորներին, ովքեր նոր եկել էին, նոր, նա պարզապես որպես ուսուցիչ էր։ Բանակից նոր զորացրվել, եկել էի եւ անտեղ եղա։ Սկսել ենք Այբուդենից, հենց առաջի նախ չկար տեխնիկա համապատասխան, չկար լուսավորություն։ Ամեն ինչ ստեղծում ենք մեր ձեռքով։ Նոր էին սկսվել փորձնական հաղորդումները եւ հեռուստացույցեր շատ քիչ էին քաղաքում։ Եվ բնականաբար ոչ ոք չէր կարողանում դրանք կարգավորել։ Միշտ մեզ մոտ էլ վթարներով էր գնում, մեր հեռուստակայանը այդքան էլ լավ չէր աշխատում, եւ բողոքներ էին գալի, որ մարդիկ փչացնում են պարզապես իրենց հեռուստացույցները, որտեղ չեն կարողանում կարգավորել։ Այդ ժամանակ որոշվեց, որ պիտի տանք առաջին հաղորդումը, թե ինչպես կարգավորել հեռուստացույցերը։ Ահա այն շենքը, որտեղից հեռարձակվում էին առաջին հաղորդումները։ Իդեպ այն ավելի հին է, քան հեռուստաաշտարակը։ Տեղի 60 մետր քառակուսի տարածքում նկարահանվում էին հաղորդումներ, հեռուստաֆիլմեր, հեռուստաներկայացումներ ու նույնիսկ հեռուստաոպերա։ Ես մի տաղավարներ, այստեղից մտնում ենք մեզ, և եթերը, երեք կամերա էր, տեսախցիկներ էին, որոնք ուղի եթերների համար էին նախատեսված, նրանք շատ մեծ էին, և այդ միքշերները, այդ մենք դիտենք ռեժիսորները, դա ինչ բան է, այնպես մոտիկ էին ու կլոր պտտվող, որ եթե մարդ մի քիչ գերեր լինում, այդ մատերը ընկնում են իր առաջ ու կարող եթերում խոտան լինել։ Մարատ Մարինոսյան, Մարտին Ավետիսյան, Ժիրայր Ավետիսյան, Օլգա Մելիք-Վրթանեսյան, Գյորգի Տիրոսյան, Մարկ Պետրոսյան, Ստեփան Մարտիրոսյան, Վահագն Ղարիբյան ու այլի շատ ու շատեր։ Մարդիկ, ովքեր հեռուստատեսության իսկական նվիրյալներ էին, նրանց անզնուրաց ու պրոֆեսիոնալ աշխատանքի շնորհիվ ստեղծվեց ու կայացավ հայկական հեռուստատեսությունը։ Հուշ Կոլումբուսներ Ամերիկա բացում, մեր Հայաստանի համար էլ այդպիսի մի նոր մի կոլեկտիվ էր, որ ուսուցիչ տված, իրար օգնելով ամեն ինչում, առանց որևէ ինչ-որ հարցերի, պարզապես ուսուցիչ տված նոր գործ էին պատրաստում, նոր բացահայտում էին կատարում աշխարհի համար, իրանց Հայաստանի համար։
Մարատ Օրդյանը մեր արխիվա հաղորդման ընթացքում հաճախ է վերհիշեցնում այն ահռելի աշխատանքի մասին, որ կատարվել է այս տարիների ընթացքում ու կուտակվել է հեռուստատեսության ոսկե ֆոնդում։ Հիմա այս մեր տեսագրությունը դուք եկել եք այսպես թիմով, հիմա գործից էլ ինձ կտրեցիք անում եք, չեք պատկերացնում, որ սա արդեն արխիվում է հայտնվելու, 30 տարի հետո այս տեսագրությունը ուրիշ արժեք է ունենալու։ Այսինքն ներկան երբեք չենք զգում, չենք նկատում, ուղղակի հեռուստատեսությունների, ապրուսկանում հիմա էլ նկարողները շատ են, այդ նկարողների պատկն է, պահպանել նկարածը։